Սիրելի հայրենակիցներ, մենք այնենք ստեղ պայքարում ենք մեր ունցունասը, պայքարում ենք, որպեսզի ամեն ինչի հասնենք, նորից հաղթանակներ տոնենք, նորանոր հաղթանակներ տոնենք, բայց իմ խնդրանքս է, իմ հոր դորոս է, իմ կոչս է, ես ուզում ծզմի պեն խնդրացնեմ, ուրեմն քանի որ ստեղ մի քանի հոգամ ենք ստի հվակված, ստի պեն ինում չի, եկեք համախմբվինք, ես Ասկերանում Ստեփանակերտում ես հասկանում չում, այսքան հոգի ըն, այս խեքյամ չն, բոլորս մի տեղ նստինք, մեր պայքարը ոնց ու շարունակելիս ենք, այս դի շարունակ։ Այնքանում ես արդեն ժողայնացած վեր հասես դի իմասը։ Հանցու դա նաև վերաբերվում է մեր Ստեփանակերտիներին, մեր Ստեփանակերտում բնակվող ժողովրդին, վերտները մնստած զանգ տամ ինձ իրա, թա էն մին է տղեն կարքա վիճակը ունց, հա, եթե ծես հետաքրքիրա, երկեք ստեղսես տեղ մի ժամ իմ կողքես նստեցեք, էս արի մի կածին, գիտացեք մեր կարքա վիճակը ունց, հա, ու ստղեն կարքա վիճակը ունց, հա, տշկանըմ ես կզնված արգելի հայինակիցնե, վերստա ես կոչում անըմ, ես Ստեփանակերտցիներին կոչում անըմ, մեր Ստեփանակերտցիներին, որպեսի կյան համախմբվինք սեստի, նստինք մեր պայքարը շարունակինք, նամանավանդ մեր բոլոր Ստեփանակերտի ղեկավարությանն եմ, սա ես կոչանում, խնդրում եմ, եկեք սեստեղ մեր պայքարը շարունակենք, ոնց է սեստի մունք այսքան հոգավս նստած մեր պայքարը շարունակում ենք, սեստի նստած, հա, թող տեսնան, ինչալա թող տեսնան, ինչքան հոգավ, ինչքան հոգավ, ղեկավարություն, բոլոր ղեկավարությանն է վերաբերվում Ստեփանակերտի, ավտոբուսներ վերասում ենք, ավտոբուսներ 70-ում դիմել է տանել, ավտոբուսներ եկալ բերեց չափ Եկանիկ բերեք հղաց կապի, եթե դի ավտոբուսն եկա։ Ժողովուրդ։ Դրա ռայոններան լոխոզում են։ Եկեք միացեք, համոթ է։ Զոհված ու քուրակ կողքեն հետ ավ նկացած 20,000 հայա, համոթ է։ Այդտեղ զոհված են կենաց խմողներ։ Կապատի ու կողներ, լոխ եկեք։ Հասես դիա։ Սիրելի հայնակիցներ, ես նորից եմ կոչանում, խնդրում եմ, եկեք միանանք, մի համախմբի։ Երկու հացով խաթվում եք, ժողովուրդ, երկու հացով 12-ը բաժանեցեք 3-ի։ 3 կիլո այլերին տամ։ 5 կիլո այլերին տամ, ծս խապիմ, ժողովուրդ, ես ծս ասում եմ, հորդորում եմ, համոթ է, եկեք ռայոններան ավտոբուսներն ստեք, վնավնի եկեք, մինչև որ եցեք, պահպանիք մեր հայրենիքը, համոթ համոս, եթե մուք 20,000 հայինք, հորոք ու վեր պայքարում եք, չտեիք, պսոված, տան նստել է պայքար չունիմ, Եթե մունքինինք ժողովուրդ աշխարհը չիննականի ժողովուրդ։ Ժողովուրդ համութա, իրոքից համութա, ես ինչքան մարդ ենք ստը։ Ես արդեն շքանում ջղայնացած խոսում վրսե արդեն հունիցս տույսում, լիքյամ ստիպեն անում չում։ Բաբելի եսած եմ վերամաստած վճարած հանեն դղավ ղժտակած դիին մոնում։ Արը ես չում եմինը չի։ Խոյկյամ չկ նսիկ պայքարին։ Վերջումնել է մեծամեծ հաղթանակները տոնիկ, ստիպեն այնում։ Այս կերենցիները որպեսի կարենք են, քշերի կամն կերենք կարենք են, քորինին հանգստանալ, մենք ինք համ ծիրեքը ոնը կերենք համ քշերի հունցան է, խուտուրում ում եկեք, երկու իրեք հորավ սմենց սկծեք, եկեք աջակտեցեք։ Ժողովուրդ, այսքան սիրելի հայրենակիցներ, սիրելի արցախցիներ, ահա տեսնում եք մեր պայքարը շարունակվում է, ուղղակի ես մի խնդրանք ունիմ ձեզ, սա վերաբերվում է մեր Ստեփանակերտցիներին, մեր ռայոնում, մեր այսինքն մեր գյուղարանքում ապրող մարդկանց բնակչությանը, ինչքան շտանանք, այդքան լավ, օժումում ավելի շտանանք, մեր պայքարը շարունակվում է ստեղ, ես կխնդրեի, որպեսզի կյայիկ ու ավելի շտանայինք, ու մունք ապացուցեինք, վեր մունք իրոքից ուժեղնք, հաղթանակած ազգնք, հաղթանակած արցախցի ենք, ուղղակի խնդրում եմ ձեզ, սա իմ կոչը, սա իմ հոր դորը, սա կոչում անում, որպեսզի ավելի շատանանք ու միահամախմբվինք, եւ վերասմա ձեր ձեռքի տանք մեծ-մեծ հաղթանակներ տոնենք, այսքան մի բան։